Erman Harç'ı. Օգերեն ամազանին ինագրելու համայկական ճարտարապետ ուսարցությունը խնդրում եմ քրեարկել։ Կող։ Դե։ Ձեր բան անցում ես միացան շրջակայություն։ Արդեն ճանաչում, հեղինակություն և սեփական ձեռագիր ունեցող համահայկական ճարտարապետ ուսարցության հիմնադրման կապակցությամբ կրկին բուրըն ծափահարություններով։ Այժմ օրակարգի երկրորդ հարցը համահայկական ճակատ ուսարցության կանոնադրության հաստատում և ծրագրի ընդունում։ Հարգելի պատվիրակներ, շուրջ մեկ ամիս է, որ ձեզ են բաժանված եղել ուսարցության կանոնադրությունը և ծրագիրը։ Առաջարկում եմ հաստատել ուսարցության կանոնադրությունը և ընդունել ծրագիրը քվեարկությամբ։ Դե ձեր մտա անդումես միացայ շնորհակալություն։ Անցնում ենք օրակարգի երրորդ հարցին՝ համահայկական ճակատ ուսարցության ղեկավարի ընտրություն։ Հարգելի պատվիրակներ, համաձայն համահայկական ճակատ ուսարցության կանոնադրության ուսարցության ղեկավարը ընտրում է ուսարցության համագումարով 3 տարի ժամկետով։ Առաջարկում եմ ձեզ հանդես գալ ուսարցության ղեկավարի թեկնածուներ առաջադրելով։ Ելույթի համար հեռակապով ձայնատրվում է համահայկական ճակատ շարժման առաջնորդ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանը։